Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 175 զեկուցել Երևան քաղաքի մշակական թաղամասի կոյուղատարի կառուցման աշխատանքների ավարտի մասին։ Պարոն քաղաքապետ, ունենք 50% կատարողական, նաև տեղեկացնեմ, այդտեղ Վեոլաջրի հետ կապված ունենք խողովակաշարի փոփոխության առաջարկ, իրենց կողմից պետք է տրամադրվեր։ Մի փոքր խնդիրներ են ծագել այդ խողովակաշարի երկարության հետ կապված, մենք 500 էինք պլանավորել, իրենք 197 են կարողանում տալ։ Այդ մանր խնդիրները մի հատ լուծենք, պարոն Արիան հետ քննարկում կունենանք, ու ըստ դրա կարաշտորեն, որտեղ այնտեղ համադրման տոկոս ունենք, որ պետք է չխախտեինք, եթե պարզվի, որ 197-ից ավել չեն տալիս, ու մենք պարտադիր պետք է 500 այդ մեծությամբ անենք, մենք պետք է երևի կառավարության որոշումով համադրման տոկոսը մեծացնենք։ Դա գնաց էլի, ձգվեց։ Հիմա ինչ փուլում է։ Ունենք 50% կատարողական, աշխատանքների ընթացքի մեջ են, նախատեսված 300 այդ մեծությունը, 300-ից այդ խողովակները շարունակում են իրականացնել, ուղղակի նախագծից հետո քննարկում ենք ունեցել պարոն Արեյանի հետ, որ պետք է փոխվի չափը 500-ի այդ չափը 500 մետր, բայց հիմա դա փոխվել է 197 մետր, սա կարծում եմ աշխատանքային քննարկման արդյունքում կհասկանանք։ Լավ, ավելել կզեկուցեք։ Շատ լավ։ Հաջորդ։